Տաթև, Տաթև։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Տաթևը չի։ Ներողություն, Տաթևին կարելի է։ Ահա, Տաթևն է ասել։ Չլսեցի։ Ինչ։ Ես եմ ասել Տաթևն է։ Տաթև դուք եք։ Ահա։ Տղամարդ եք դուք։ Լավ չես դուսը վարա, Վադև։ Տաթև։ Ալո։ Ալո։ Ահա։ Տաթև, դուք հենց նոր 25 միլիոն դրամ եք շահել։ Ինչ եմ արել։ 25 միլիոն դրամ։ Երբ եմ շահել։ Հենց նոր։ Դուք։ Շատ միացրեք, շատ միացրեք։ Է ինչ։ Շատ, շատ, ունեք տունը հեռուստացույց։ Որը միացնեմ։ Շատը, հենց հիմա շատը միացրեք։ Շատը, շահել եմ, մի քայ։ Շատով շահել եմ Վիվարոբետի կողմից 25 միլիոն դրամ։ Բայց ես գիտեմ։ Ինչի կողմից։ Վիվարոբետի։ Վիվարոյի։ Այո։ Ես ի՞նչ ասիր, հա, ասես, ես բանել անեմ։ Ես քո ցավը տանեմ, ես ձեր տեղը կասեի։ Լավ, ցավ տանեմ, ես ի՞նչ ասեմ, փրկիր մեզ։ Մի օպե, մի օպե։ Միացրեցիք մեզ, փրկիր մեզ ասում։ Բայց ի՞նչպես եք տեսնելու ձեզ։ Հիմա միացրեցիք հերոստացույցը, թե ոչ։ Ես հիմա, ես ապես, չեմ կարում գտնեմ, ես այդ։ Շանթը, չեք կարում գտնեք Շանթը։ Հա, հեսա ես բան կանեմ։ Գնոք եք սխմեք։ Ես տուններ չեմ հիմա, է։ Դե լավ, մենք ճիշտ ենք ասում, Տաթև ջան, դուք Վիվարոյի մասնագետները հիմա օրոպեներ անց ձեր հետ կկապնվեն, խնդրում եմ նստեք մի հատ կամ պարկեք ավելի լավ։ Այո, իսկապես շոկային ինֆորմացիա է, այո, 25 միլիոն դրամ չէ։ Ինչ արին, հա, Աֆտեր ջան, ես մեծ քրկիր։ Փրկեցինք։ Ես չէ, Վիվարոն բրկեց։ Վիվարոն բրկեց։ Վիվարոն բրկեց։ Լավ, լավ, մի հուզվեք, ձեր հետ կկապնվեն, դե ինչ։ Եվ նորից շնորհավորում ենք ձեզ։